Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Սարգսյան, ստացվեց հերթական անգամ ձեր այս օրենքը կրկին ձեր թիմակիցների դիմադրությանն արժանացավ, կառավարության ներկայացուցիչների։ Հիմա դուք այնպես է ստացվում, որ թիմի դեմ եք դուրս եկել այս օրենքի հետ կապված, ձեր խոսքում նշեցիք, որ նույնիսկ թիմում ձեզ ասել են՝ բերեք, ձեր բառն եմ բերում, վարչապետ եք բերում, նախ ովքեր են ձեզ այդպիսի բան ասել, եւ ստացվում է էլի չստացվեց, որովհետեւ թիմը դեմ է։ Այո, ստացվում է, որ հանձնաժողովը տապալեց օրենքի նախագիծը։ Ասել, որ հիասթափված եմ կամ ցավում եմ, կնշանակի ոչ մի բան չասել, որովհետև տարիներով արձանագրելով բանակի խնդիրները, ես նպատակ եմ ունեցել, պայքարել եմ, որպեսզի մենք վերացնենք այդ խնդիրները ու ստեղծենք մի միջավայր, որտեղ կլինի արդարություն, որտեղ հարուստի երեխաները չեն ազատվի բանակից, քաղաքացիությունից հրաժարվելու կամ կեղծ առողջական թղթեր սարքելու, կամ երկիրը լքելու, կամ ուսման մեկնելու, կամ այլ պատրվակներով, եւ ծառայությունը բաժին չի հասնի միայն մեծամասամբ սոցիալապես խոցելի խավերում գտնվող անձանց համար։ Ուզեցել եմ, որպեսզի մենք այս մարդկանց բերենք ծառայության պարտադիր եւ նաեւ նրանցից մեծ գումարներ հավաքագրենք, ինչը կուղղենք ամբողջ ժամկետով ծառայող զինծառայողներին։ Ինչու ձեր այդ մտահոգությունները չի հասկացել կամ ինչու չընդունեց։ Թիմը նախագծին կողմ է եղել, թիմ նկատի ունեմ վարչապետին եւ կառավարությանը։ Կարող եք նայել 2025 թվականի մայիսի 22-ի կառավարության նիստը, որտեղ պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը, փոխվարչապետը նիստ վարում, պաշտպանում են օրենքի նախագիծը եւ միաձայն ստանում են նախագիծը դրական եզրակացություն։ Վարչապետը Դրանից հետո թիմին համոզել։ Ինչ ա տեղի, կարճ ասեմ, ինչ ա տեղի ունեցել։ Նախագիծը, որը որ դրական եզրակացությունով եկել է ազգային ժողով, Քոչարյան Անդրանիկը ինձ ասել է. ես գնում եմ Ամերիկա գամ, խոսացել եմ կառավարություն, նախարարի հետ, բոլորի հետ, բոլորը կողմ են, շատ լավ նախագիծ է, գնում եմ Ամերիկա գամ, անցկացնենք նախագիծը։ Ասել եմ. պարոն Քոչարյան ջան, եթե դու գնաս Ամերիկա, այս օրենքը 6 ամսով հետաձգվելու է, որովհետև մենք մինչև նստաշրջանի ավարտը ժամանակ չունենք, մենք պետք է այսօր նիստը անենք, որ մինչև ամառային զորակոչ այս խնդիրները լուծենք։ Ամեն օր 8 հոգի քաղաքացիությունից հրաժարվում է, եւս մի այդքանն էլ առողջական թղթերով են ազատվում, այսինքն ամեն օր որ հետաձգվի, մենք զորք ենք կորցնելու։ Բացի դրանից, եթե քանի արդեն քննարկումներ սկսել ենք, մարդիկ տեմպը արագացնելու են, այսինքն առողջական թղթեր սարքելու եւ քաղաքացիությունից հրաժարվելու տեմպը աճելու է։ Հիմա մենք պետք է դա անենք։ Ասեց. չէ, ես գնում եմ Ամերիկա կամ նոր կանում, առանց ինձ նիստը չանեք։ Ասել եմ. խնդրում եմ, մենք առանց քեզ մի հատ նիստ անենք, կգաս երկրորդը իրար հետ կանենք։ Ինքը ասեց. չէ, մի արեք, ես կգամ, պետք կլինի 24 ժամյա ռեժիմով նախագիծը կանցկացնենք, կողմ են բոլորը։ Ինքը գնում է Ամերիկա, դրանից հետո մենք նիստ ենք դնում։ Նիստը չի կայանում, որովհետև քվորում չի լինում հայտնի պատճառներով, որտեղ նաև ինքն է մասնակցություն ունեցել։ Դրանից հետո որ ինքը, չեմ ուզում շատ բացեմ։ Այո, դրանից հետո երբ որ վերադառնում է Քոչարյան Անդրանիկը, երբ որ վերադառնում է, սենց է անում։ Ասում ես. ի՞նչ նախագիծ է։ Առաջ անգամ եմ սենց բան տրվում, ոնց կարա մարդ փոխտակարշ ծառայի։ Ասում եմ. պարոն Քոչարյան, մենք իրար հետ պայմանավորվել ենք, վարչապետի ներկայությամբ ներկայացրել եմ։ Մենակ վարչապետի չէ, երկու փոխվարչապետ, աշխատակազմի ղեկավար, գլխավոր շտաբի պետ, ԱԱՑ տնօրեն, քննչական կոմիտեի ղեկավար, գլխավոր դատախազ, մի քանի նախարարներ ու փոխնախարարներ, այդքան մարդու ներկայությամբ նախագիծը ներկայացրել եմ դեռևս 24 թվականին։ Այդտեղ նստած ես եղել, դեմ կարծիք չես արտահայտել։ Մինչ գերատեսչական հանձնաժողովը ձևավորվել վարչապետի որոշումով, դու հանձնաժողովի մշտական անդամ ես, բազմաթիվ նիստեր ենք արել, 6 ամիս քննարկել ենք, մի անգամ չես ասել դեմ ես։ Ամերիկա գնալուց առաջ ասել ես կողմ եմ, հիմա հետ ես եկել, ինչ առանց քեզ նիստ ենք արել, ասում ես դեմ եմ, ասեց հա դեմ եմ, ես տենց եմ քվեարկելու, ու դրա արդյունքում նախագիծը տապալվեց։ Ինչ տեղի ունեցավ նախագծի տապալմամբ։ Քաղաքացիությունից հրաժարվողների թիվը 44%-ով աճեց, մինչև այդ 2000 հոգի էր տարեկան հրաժարվում, թիվը դառավ 3000 մոտավոր, մի քիչ։ Այդ մտահոգությունները Կներեք, բանակի այս արատավոր խնդիրները կան, ստացվում է մենք անձնական ամբիցիայի պատճառով կորցրեցինք կարևորագույն նախագիծ։ Ես հիմա պատմում եմ, թե ինչա տեղի ունեցել, ես թե ինչ են պայմանավորվել, թե ով ում ա զանգել ասել դեմ կքվեարկեք կամ ինչ ա կազմակերպվել, ես դա չեմ կարող ասել։ Ես մի բան գիտեմ, որ նախագիծը ըստ իս վարչապետը հավանել էր, եթե հավանած չլիներ միշտ գերատեսչական, ինձ ուղիղ չի ասել, կներեք, սպասեք ավարտեմ, ինձ ուղիղ չի ասել, բայց քանի որ իմ խնդրանքներին միշտ ընդառաջ է գնացել վարչապետը, հանդիպումներ, քննարկումները կազմակերպել է, աշխատանքային խումբ է ձևավորվել իր որոշումով, ես գտնում եմ, որ ինքը տրամաբանական է համարել եւ նաեւ քանի որ կառավարությունը տվել է դրական եզրակացություն, բնականաբար եթե վարչապետը դեմ լիներ, վարչապետն էլ չէ, ես նշում, որ կառավարությունը ես եմ, չէր կարող վարչապետը դեմ լիներ ու կառավարությունը տար դրական դիրքորոշում։ Անդրանիկ Քոչարյանը դեմ է դուրս եկել նաև Նիկոլ Փաշինյանին իր այս քվեարկությամբ։ Իմ ասածից նաև կարող եք այդպես եզրահանգել։ Բայց պարոն Սարգսյան, դուք վարչությունից վերջի հարցը։ Դուք վարչություն էլ անդամ վարչության ընտրությունների ժամանակ էլ, կուսակցական ընտրությունների ժամանակ էլ, այսինքն թիմը ընդհանուր առմամբ մենակ ձեր նախագիծը չի, շատ հաճախ վերջին շրջանում ձեզ մերժում է ու դժվար թե մենակ մի անհատի Նիկոլ Փաշինյանի անձնական հրահանգով։ Հիմա մի հատ բան ասեմ, թիմի մերժելը ո՞րն է, ես ներկայացնում եմ օրենքի նախագիծ, որը մեր պետության համար է, ու ես հիմնավորումներով դա ապացուցում եմ, ու նաև դա արձանագրվում է կառավարության որոշմամբ։ Այսինքն, եթե կարան ինչ-որ մարդիկ ինձ չսիրեն, կարա ինչ-որ մարդ իմ հետ խնդիր ունենա անձնական կամ ոչ անձնական, կամ ուղղակի սիմպաթիայով ինձ չհավանի, բայց սեփական ամբիցիայով կամ սիմպաթիայով կամ քենախնդրության պատճառով տապալես պետության համար կարևորագույն նախագիծը, ես, որ հիմա հնարավորություն ունեմ, կարող եմ լացեմ էլ, էլի, որովհետև անընդունելի է դա, չի կարա տենց բան լինի, որ դու մարդու հետ անձնական խնդիր ունենաս, քո պետության համար կարևորագույն նախագիծը տապալես, դու ասես, տեսար Սարգսյան Հակին տապալեցի, գլուխ գովաս, ասես տապալեցի, չկարացավ անի։ Բայց չես ասում, որ դու տալիս ես, քո բանակի աչքն ես հանում, քո զորակոչը կրիտիկական վատ վիճակում է, քո զորքի թիվը 44,000-ից 14 տարում իջել է 14,000։ Ասում եմ, եկեք միջոց ձեռնարկենք։ Ասում են բանա։ Մեկի մեջը խոսում ես, Սարգսյան Հայկը բան, իրա PR-ի համար անում։ Ի՞նչն եմ իմ PR-ի համար անում։ Բանակի համար եմ անում։ PR-ի համար անելուց լինի, 50 տարի կլինեի ես խմբակցության պատգամավոր։ Բայց ամենակարևորագույն հարցերը, որ բարձրացնում եմ, ինչի համար հարաբերությունները չէ փչանում դրա արդյունքում։ Նախարարների հետ, գործադիր իշխանության ներկայացուցիչների հետ հարաբերություն է փչանում։ Բնականաբար, որ մարդու խնդիրների մասին խոսում ես, հարաբերություն է փչանում։ 2 տարի է խնդրում եմ պաշտպանության նախարարին։ Ասում եմ, բանակում շաբաթը մեկ է զորքը լողանում։ Հնարավորություն ստեղծենք, թող ամեն օր լողանա։ Ինչի՞ց է խնդիրը ծագի։ 24 թվականի պատգամավորներից մեկը փակ մեր հանդիպման ժամանակ հարց տվեց, թոքաբորբով զոհ ենք ունեցել, մահվան դեպք ենք ունեցել բանակում, որ սառը ջրով հավանաբար լողացել է։ Դե ասեց, մենակ մեր բանակում չի, որ շաբաթը մեկ է, բազմաթիվ բանակներում տենց է։ Ուսումնասիրեմ տասնյակ բանակների փորձը։ Բազմաթիվ երկրներում զինվորները ամեն օր լողանում են։ Հայաստանում, աֆրիկական մի քանի երկրներում ու տենց թերի զարգացած երկրներում է, որ շաբաթը մեկ են լողանում։ Ասել եմ, լրացուցիչ ծախս չի սա, առաջարկեմ, ասել եմ, խնդրում եմ, ստեղծենք հնարավորություն, մեր զորքը ամեն օր լողանա։ Դե 2 տարի անցել է, նույն վիճակն է։ Հա, հիմա ունենք որոշ տեղեր, նոր կառուցված տեղեր, բայց փոքր տոկոս է կազմում, որ զորքը կարող է ամեն օր լողանա։ Բայց մեծամասնամբ մեր տղեքը շաբաթը մեկ են լողանում։ Դե թող պաշտպանության նախարարության ղեկավար կազմը շաբաթը մեկ լողանա։ Դե թող ուրեմն մինչև այդ խնդիրը չլուծեն, իրանք շաբաթը մի անգամ լողանան։ Տենամ կարան, բա մեր զորքի համար խի պիտի մենք լավ պայման։ Ես հիմա առաջ անգամ եմ հրապարակային ասում, ուղղակի այլ հնարավորություն էլ չունեմ իր մեջս պահելու։ Բռնեն արդեն, պարոն Սարգսյան։ Ինչ չեն կարող բռնեն։ Երբ Ալեն Սիմոնյանը ասում է, որ Ադրբեջանն է մեր անվտանգության երաշխավորը։ Չեմ ուզում անդրադառնամ այդ հարցին, ուրիշ հարց եմ։